Online Atsum, մեր ողջ տեսականիով ծրահը ձեր տանը։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Գուրգեն Արսենյանը հարցաքնվել է քնչական կոմիտեում իր գրասենյակի մոտ պայթոցիկ նյութ տեղադրելու գործի շրջանակներում։ Հիշեցնենք, որ այդ դեպքի առնչությամբ կա նախաձեռնված քրեական վարույթ, որի շրջանակում կալանավորվել է դաշնակցական Գագիկ Սարգսյանը։ Երևանի նախկին քաղաքապետ Ալբերտ Բազեյանի նկատմամբ ընտրված խափանման միջոց կալանավորման ժամկետը եւս 2 ամսով երկարացնելու միջնորդություն է ներկայացվել։ Անցած տարվա սեպտեմբերին Բազեյանը ձերբակալվել, ապա կալանավորվել է իշխանությունը յուրացնելու նախապատրաստման վերաբերյալ քրեական վարույթի շրջանակներում։ Երիտասարդ տղամարդը կառավարության շենքի ուղությամբ քար է նետել, ինչի հետևանքով պատուհաններից մեկը կոտրվել է, ոստիկանությունը ձերբակալել է նրան։ Աբովյան քաղաքում զենքի գործադրման խուլիգանության վարույթով մեղադրանք է ներկայացվել եւս 3 անձի։ Մարտի 7-ին ժամը 19-ի սահմաններում Աբովյանում մի խումբ տղամարդիկ վարորդի են ծեծել։ Քննությամբ պարզվել է, որ Երևանում բեռնափոխադրմամբ զբաղվող ընկերության աշխատակիցների եւ Աբովյանի բնակչի միջև ուղևորափոխադրման հարցի շուրջ տեղի է ունեցել վիճաբանություն եւ ծեծկրտուք։ Վեճը շարունակվել էր Աբովյան քաղաքի սահմանադրության հրապարակում գործող հացատան դիմաց։ Վեճի ընթացքում ավտոմեքենաներով երկու կողմից փակել են մեքենայի ճանապարհը եւ հայոյանքներ հնչեցնելով, ձեռքերով ու ոտքերով բազմաթիվ հարվածներ էին հասցրել վարորդի մարմնի տարբեր հատվածներին։ Կռվի մասնակիցներից մեկն էլ իր մոտ եղած ատրճանակից մեկ կրակոց էր արձակել վերջինիս ուղղությամբ, սակայն բարեբախտաբար վրիպել։ 4-ից 2-ին կալանավորել են, 2-ի նկատմամբ տնային կալանք կիրառել։ Շիրակի մարզպետարանի 2 աշխատակիցները կալանավորվել են։ Հակակոռուպցիոն կոմիտեի փոխանցմամբ նրանց մեղադրանքի առաջադրվել կաշառք ստանալու համար։ Վարույթի շրջանակում ձերբակալվել է 4 անձ, որոնցից 2-ը Շիրակի մարզպետարանի պաշտոնատար անձինք են։ Ձերբակալվածներից մեկը Շիրակի մարզպետարանի քաղաքաշինության վարչության պետ Խաչատուր Խնձրցյանն է, մյուսը նույն վարչության աշխատակից։ Քանաք Երևանի գազալցակայանում տեղի ունեցած պայթյունի փաստով քրեական վարույթ է նախաձեռնվել անվտանգության պահանջները չպահպանելու հոդվածով։ Գազալցակայանի գործունեությունը ժամանակավորապես դադարեցվել է, արգրավել են տեսագրությունները, հարցակնվել են ականատեսները ու գազալցակայանի գործունեության հետ առնչություն ունեցող անձինք։ Գազալցակայանի 46 տարեկան աշխատակիցը, որը հոսպիտալացվել է պայթյունի հետևանքով, ճանաչվել է տուժող, նրա առողջական վիճակը գնահատվում է ծանր, նախաքննությունը շարունակվում է։ Ոստիկանության արդիկի բաժնում օպերատիվ տեղեկություններ են ստացվել, որ Շիրակի մարզի բնակիչ 31-ամյա Արտակ Մնացականյան Նապոլինի թմրանյութ է իր մոտ պահում։ Արդիկի Սասունցի Դավիթ և Ղարիբջանյան փողոցների խաչմերուկում ձերբակալել են նրան, հայտնաբերել թմրանյութը։ Ձերբակալվածը Թալին խոշորացված համայնքի Մաստարա բնակավայրի վարչական ղեկավարն է։ Քնչական կոմիտեում շարունակվում է փետրվարի 2-ին Գորիսում 3 անձի նկատմամբ կատարված հրազենով մահապործի դեպքի վերաբերյալ քրեական վարույթի նախաքննությունը։ Նշված օրը Գորիսի սրտաբանական հիվանդանոցի դիմաց տեղի ունեցած վիճաբանության ժամանակ նախկինում ունեցած տարաձայնությունների պատճառով Գորիսի 38-ամյա բնակիչը առերևույթ սպանության փորձ է կատարել նույն քաղաքի բնակիչ 40-ամյա տղամարդու և նրա երկու եղբայրների նկատմամբ կրակոցներ արձակելով նրանց ուղղությամբ։ Ինքնաձիգը նա չի հասցրել գործադրել, քանի որ նրա ձեռքից այն խլել են, ինչից հետո կասկածյալը դիմել է փախուստի։ Մարտի 14-ին հայտնաբերվել է ներկայացվել վարույթն իրականացվող մարմին։ 3 ոստիկանության Արարատի մարզի օպերատիվ կառավարման կենտրոն հիվանդանոցից հաղորդում էր ստացվել, որ Արտաշատ քաղաքի օգոստոսի 23-ի փողոցի խանութից շտապօգնության խումբը կտրած ծակած վերքով բուժօգնության է տեղափոխել 34-ամյա կնոջ։ Ոստիկանության Արտաշատի բաժնի ծառայողների ձեռնարկած միջոցառումների արդյունքում պարզվել է, որ ժամը 10:30-ի սահմաններում ընտանեկան հարցերի շուրջ խանութում տեղի ունեցած վիճաբանության ժամանակ 34-ամյա կնոջը, որը նշված խանութի մենեջերն է, սուր կտրող ծակող առարկայով հարվածել էր 33-ամյա ամուսինը։ Ձեռնարկված միջոցառումների արդյունքում նա հայտնաբերվել, ձերբակալվել ու տարվել է ոստիկանության Արտաշատի բաժին, հանցագործության գործիք դանակը հայտնաբերվել է։ Ողբերգական ավտովթարի այսօր տեղի ունեցել Սյունիքի մարզում, ժամը 5:40-ի սահմաններում բախվել են Opel և Vaz Magnishi մեքենաները, Vaz-ի վարորդին տեղափոխել են հիվանդանոց, իսկ մեքենայում գտնվող 4 անձինք մահացել են։ Առանձնապես ծանր հանցագործություն կատարելու համար հետախոս զողի թաքնվելու վայրի մասին տեղեկությունն իրացրին ոստիկանության Արմավիրի մարզային վարչության, Մեծամորի և Արմավիրի բաժինների ծառայողները համատեղ։ Մարտի 1-ին ժամը 22:20-ին ծաղկաձորում գտնվող մի բենզալցակայանում հայտնաբերվեց, ձերբակալվեց և Մեծամորի բաժին տեղափոխվեց սպանության փորձի մեղադրանքով փետրվարի 1-ից հետախոս զող Սարդարապատ գյուղի բնակիչ 32-ամյա տղամարդը։ Դեպքը տեղի էր ունեցել այս տարվա հունվարի 17-ի գիշերը, ժամը 2:15-ին
ոստիկանություններ զանգել Մայիսյան գյուղի բնակիչ 31-ամյա մի տղամարդ եւ հայտնել, որ մեծամոր քաղաքի բարձրարակ մի շենքի դիմաց անհայտանձը դանակա արել է իրեն։ Մոտ 45 րոպե անց հիվանդանոցից ստացվել էր հաղորդում, որ կտրած ցակած վերքով տղամարդը դիմել է բուժօգնության։ Արմավինի մարզային քնչական վարչությունում սպանության փորձի հատկանիշներով նախաձեռնվել էր քրեական վարույթ։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում մեծամորի բաժնում տեղեկություններ էին ստացվել, որ նույն օրը գիշերվա ժամը 1:40-ի սահմաններում դուժաս տղամարդը կենցաղային հարցերի շուրջ վիճաբանել է շենքերից մեկի բնակչուհուն Կերոջ Սարդարապատ գյուղի բնակիչ 32-ամյա տղամարդու հետ։ Հենց նա էլ իր մոտ եղած սուր կտրող ծակող գործիքով հարվածներ էր հասցրել 31-ամյա տղամարդուն եւ դիմել փախուստի։ Դատարանը որոշում էր կայացրել նրա նկատմամբ որպես խափանման միջոց կիրառել կալանքը, հայտարարվել էր հետախուզում։ Եվ ահա մարտի 1-ին նա հայտնաբերվեց, նրա հետ ձերբակալվեց եւ ոստիկանության մեծամորի բաժին տեղափոխվեց նաեւ քննությունից թաքնվելու գործում նրան աջակցողն ու թաքցնողը։ Դանակարարողը տվել է ինքնախոստովանական ցուցում կալանավորվել եւ տեղափոխվել քրեակատարողական հիմնարկ, իսկ նրան աջակցող թաքցնողի անձնական խուզարկությամբ հայտնաբերվել է թղթեփաթեթ դեղնականաչավուն ավելի քան 17 գրամ կանեպանման զանգվածով, նաեւ նույն զանգվածով լցված ապակյա 3 գլանակ։ Նա հայտնել է, որ կանեպից պատրաստված թմրամիջոցն իրենն է, ինքն է քաղել վայրի աճած բույսերից։ Տղամարդը արձակվել եւ բաց է թողնվել։ Քրեական ոստիկանության գլխավոր վարչության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչությունում օպերատիվ տեղեկություններ էին ստացվել։ Սյունիքի մարզի Սիսիան քաղաքի 41-ամյա մի բնակիչ իր կողմից շահագործվող Toyota Magnish-ի ավտոմեքենայում պահում է առանձնապես խոշոր չափերի թմրամիջոցներ։ Վարչության ծառայողները անմիջապես ձեռնարկեցին անհրաժեշտ գործողություններ, համագործակցելով Կոտայքի մարզային վարչության, Նայիրիի բաժնի եւ Կոտայքի մարզի պարեկների հետ։ Մարտի 1-ին ժամը 18-ին ապօինի թմրամիջոցներ ձեռք բերելու, պահելու եւ իրացնելու հիմնավոր կասկածանք 41-ամյա տղամարդը նորաճանում ձերբակալվեց եւ Toyota-ի Hunter-ը տեղափոխվեց ոստիկանության Նայիրիի բաժին։ Նա ներկայացվել է քնչական բաժին, որտեղ նախաձեռնվել է քրեական վարույթ։ Մեքենայի զննության ժամանակ տղամարդը ծրայից ներկայացրել է 107.74 գրամ հերոին եւ 108.83 գրամ մեթամֆետամին տեսակի թմրամիջոցներ։ Կատարվում է նախաքննություն։ Տեսագրությունում պատկերված անձը որոնվում է նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում նրա ինքնության կամ գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկություններ ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության կենտրոնականի կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102 հեռախոսահամարով։ Տեղեկություն տրամադրող անձի գաղտնիությունը երաշխավորվում է։ Մարտի 11-ից 18-ը Մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 4848 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 238 մեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ ցավ վիճակում մեքենավարող 177, առանց վարորդական իրավունքի վկայականի 231 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համանիշի հետ կապված 34, չհամրակապված վարելու 724, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 225, վարելիս ռոխոսից օգտվելու 139, հետյոտնի որ սամանված վայրով անցնելու 624 և 1829 այլ իրավախախտումներ, 114 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 198-ը տեխնիկական զննություն չանցած, 93-ը արտաքին լուսային սարքերի անսարքությամբ, 172-ը թաղանթապատված դիմապակեով և կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժինները տարվել 58 անձ։ Նույն ժամանակահատվածում մարզերում պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 15001 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 215 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ ցավ վիճակում մեքենավարող 189, առանց վարորդական իրավունքի վկայականի 776 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համանիշի հետ կապված 77, չհամրակապված վարելու 2908, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 203, վարելիս հեռախոսից օգտվելու 394, հետյոտնի որ սամանված վայրով անցնելու 96, արագության գերազանցման 2098 և 4126 այլ իրավախախտումներ, 316 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 1508 տեխնիկական զննություն չանցած, 1259 արտաքին լուսային սարքերի անսարքության, որից 38-ը բեռնատարներ, 363-ը թաղանթապատված դիմապակեով և կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժինները տարվել 37 անձ։ Ոստիկանությունը շարունակում է ուշադրության կենտրոնում պահել բնակչության մոտ ապօինի պահվող զենքզինամթերքի հայտնաբերման ու արգրավման գործընթացը, հիմնական շեշտը դնելով բացատրական աշխատանքի վրա։ Քարոշության հիմքում այն դրույթն է, որ կամավոր հանձնողն ազատվում է քրեական պատասխանատվությունից։ Նման բացատրական աշխատանք են սկսել իրականացնել նաև փրկարար ծառայության աշխատակիցները։ Մարտի 6-ին ներքին գործերի նախարարության փրկարար ծառայության Սյունիքի մարզային փրկարարական վարչության կապանի Հրշեջ փրկարարական ջոկատ է ներկայացել Դավիթ Բեկ գյուղի 50-ամյա մի բնակիչ,
բնակիչ եւ կամավոր հանձնել զենգզինամթերք։ Նա հայտնել է, որ առանց համարի թմբուկավոր ատրճանակը, երկու նռնակն ու մեկ պայթուցիչը եւ 100 հատ փամփուշտները դեռևս 2012 թվականին բերել է Լեռնային Ղարաբաղից ու պահել ավտոտնակի դիտահորում։ Մարտի 7-ին արդյունք է տվել Գորիսի ոստիկանների բացատրական աշխատանքը։ Մի քաղաքացի զանգել է բաժին եւ հայտնել, որ Գորիսի DIR ծառանից քիչ վերև թողել է պատերազմից հետո բերած զենգզինամթերք։ Հայտնաբերվել է մեկ ինքնացիկ, ինքնաշեն 4 ատրճանակ, որսորդական 5 հրացան, 3 նռնակ պայթուցիչներով, փամփուշներ եւ պայթուցիկ նյութեր։ Նմանատիպ մի զանգել նույն օրը ստացվել է ոստիկանության Գավառի բաժնում։ Գավառ քաղաքի մոտակա կամրջի տակ իրավապահները հայտնաբերել են 2 ինքնաձիգ որսորդական 1 հրացան, 3 ատրճանակ, 5 նռնակ պայթուցիչներ, փամփուշտ եւ այլ զինամթերք։ Մարտի 7-ին կամավոր հանձնելու դեպք է գրանցվել նաև ոստիկանության Ճամբարակի բաժնում։ Թթուջուր գյուղի 28-ամյա բնակիչը ներկայացրել է որսորդական 1 հրացան, 1 նռնակ, ծխախողարկող 1 գլանակ ու փամփուշտներ։ Երիտասարդը հայտնել է, որ զենգզինամթերքը նույն առավոտյան գտել է իրենց տան տանիքում աշխատելիս եւ որ դրանք պատկանել են հանգուցյալ պապին։ Իրավապահների բացատրական աշխատանքն ու քաղաքացիների կամավոր հանձնումները շարունակվում են։ Թմրամիջոցների վաճառքի վերաբերյալ հերթական տեղեկություն իրացնելիս քրեական ոստիկանության ծառայողները համագործակցեցին Կոտայքի մարզի պարեկների հետ։ Թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչության աշխատակիցները ստացել էին օպերատիվ տեղեկություն, որ Արարատի մարզի Հայանիստ գյուղի բնակիչ 57-ամյա մի տղամարդ ձեռք է բերում առանձնապես խոշոր չափերի թմրամիջոցներ եւ դրանք իրացնում։ Փետրվարի 23-ին ժամը 18:10 Կոտայքի պարեկների հետ համագործակցելով վարչության ծառայողները Եղվարդ Նորհաճն ճանապարհին ձերբակալեցին և ոստիկանության բաժին տեղափոխեցին 57-ամյա տղամարդուն ու 50-ամյա վարորդին, նրա վարած Opel Astra մակնիշի մեքենայով հանդերձ։ Բաժնում կատարված խուզարկությամբ 57-ամյա տղամարդու մոտ հայտնաբերվեց ծալովի դանակ։ Նա իրավապահներին հայտնեց, որ մեքենայում պահել է մեթամֆետամին, մարիխուանա և ապյոն տեսակի թմրամիջոցներ։ Տղամարդիկ ներկայացվեցին Նաիրի քնչական բաժին, նախաձեռնվեց քրեական վարույթ և դատարանի որոշմամբ կատարված մեքենայի խուզարկությամբ հիշալ թմրամիջոցների նմանվող նյութերը հայտնաբերվեցին։ Նախաքննությամբ հանգամանքները պարզվում են։ Քրեական ոստիկանության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչության ծառայողները ստացել էին օպերատիվ տեղեկություն, որ Երևանցի 34-ամյա տղամարդն ու 29-ամյա կինը նախնական համաձայնությամբ Telegram հավելվածի միջոցով ապօրինի ձեռք բերում և տեղադրման միջոցով իրացնում են թմրամիջոցներ։ Տեղեկությունը ճշտվեց, հաստատվեց և իրացվեց մարտի 13-ին։ Վարչության ծառայողները համագործակցելով ոստիկանության կենտրոնական բաժնի գործընկերների հետ ժամը 12:39 նրանց հայտնաբերեցին Մայրաքաղաքի Վարդանանց փողոցում։ Ձերբակալելու պահին տղամարդը դիմեց փախուստի, ինչը սակայն կարճ տևեց։ Կենտրոնական բաժնում տղամարդու անձնական խուզարկությամբ հայտնաբերվեց պոլիեթիլենային տոպրակ, որի մեջ առկա էր կապույտ և կարմիր գույնի կպչուն ժապավենի 10 փաթեթ մեթամֆետամինի նմանվող զանգվածով, ընդհանուր քաշը 9.18 գրամ էր։ Հայտնաբերվեցին նաև նույն թմրամիջոցի նմանվող մոտ 1 գրամ զանգվածով փաթեթ ու գաղտնի փականով դանակ։ Կնոջ խուզարկության արդյունքն ավելի տպավորիչ էր, հայտնաբերվեց տարբեր գույնի կպչուն ժապավենով 114 փաթեթ մեթամֆետամին տեսակի թմրամիջոցի նմանվող զանգվածներով, ընդհանուր մոտ 93 գրամ քաշով, մոտ 127 գրամ նույն զանգվածով պոլիեթիլենային տոպրակ, եւս 1 տոպրակ ավելի քան 4 գրամ զանգվածով։ Հայտնաբերվել են նաեւ զիպ փականով 193 փաթեթ, ընդհանուր շուրջ 50 գրամ քաշով, դեղնականաչավուն հետքերով 2 աղաց, նույն հետքերով էլեկտրական կշերք, 2 տարա, սուրճի 2 տոպրակ, դատարկ տոպրակներ ու կպչուն ժապավեններ, երկուսն էլ ձերբակալվել են նախաքննությամբ, հանգամանքները պարզվում են։ Ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 131 դեպք, ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, բացահայտել են խարտախության 20, մարմնական վնասվածք պատճառելու և տրանսպորտային միջոց վարելու իրավունքից զրկված կամ այդ իրավունքը կասեցված կամ այդ իրավունքը չունեցող անձի կողմից տրանսպորտային միջոց վարելու 18-ական, ֆիզիկական ներգործության 14, անձնական ունեցվածքի գողության 10, հոգեկան ներգործության 9, հաստատուղթ կեղծելու 8, գույքը ոչնչացնելու կամ վնասելու և թմրամիջոցի հայտնաբերման 4-ական, պետական ունեցվածքի գողության, ընտանեկան բռնության, խուլիգանության 2-ական, սեքսուալ բնույթի բռնի գործողությունների, ավազակության, բնակարանային գողության, շորթման, ապօրինի ձեռնարկատիրական գործունեության, համակարգչային հափշտակության, թմրանյութի իրացման, այլ հանցագործությունների 1-ական դեպք, անցած 1 օրում արձանագրվել է 11 պատահար, 14 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։